Եթե առանձին անհատականություններին մի կողմ դնենք, ապա դատարանները գործում են բացառապես իշխանությունների ճաշակի, հրահանգների, պատվերների տրամաբանության մեջ։ Ասում են, գտնվելով ազատության մեջ, մենք կարծում ենք, որ Քոչարյանը կխուսափի։ Իսկ ես ասում եմ հակառակը, ես գտնում եմ, որ գտնվելով ազատության մեջ, Քոչարյանը չի խուսափելու, բայց ի տարբերություն դատախազների եւ ի տարբերություն դատախազի միջնորդությունը մեծ հաշվով արտատպած դատարանի կարծիքին, ես կարծիքս հիմնավորում եմ հետեւյալ փաստարկներով։ Նախագահ Քոչարյանը գտնվելով ազատության մեջ, արդեն իսկ փաստ է, որ ոչ մի անգամ չի խոչընդոտել քննությանը, չի խուսափել քննությունից, չի եղել նման փորձ, մինչդեռ իշխանությունների ճաշակով ու տրամաբանությամբ գործող դատարանները չեն ցանկանում համակերպվել այդ մտքի հետ։ Այս ամեն ինչից դուրս գալու միակ ձևը այն է, որ մենք պարտադրենք նորօրյա իշխանություններին, իդեմս Ռոբերտ Քոչարյանի եւ մյուսների քրեական գործով իրականացնել բացառապես արդարադատություն, որովհետեւ դատա Արմեն Դանիելյան հավաքական կերպարի մեջ ընդգրկված դատավորը վախտեուշ չօգելու է ամեն մեկից դրանը։ Եվ ես ինչպես խոսքը սկսեցի, վստահ եմ, որ որևիցե մեկը չի ցանկանալու, որ իր նկատմամբ արդարադատություն իրականացնի նման դատավոր կամ նման դատախազ։ Մի խառնվիր արդարադատությանը, դա մեղք է, պետականակործան է, հեռացիր իստեր աստը վերցրու չարքըդ, աչքերիդ միջարյունը, եւ հեռացիր մեր նրաստեղծ պետության կայացման արձում։